Օրակարգի 26-րդ հարցով ձեր քննարկման ներկայացված որոշման նախագծի նպատակն է H37M4 այգեովիտ Վազաշեն Պարավակար այգեպար ճանապարհի Վազաշեն Պարավակար հատվածի շրջանցիկ ճանապարհի կառուցման աշխատանքների ավարտելու նպատակով նոր պայմանագրի կնքման նպատակով կազմված որոշման նախագիծը, նկատի ունենալով, որ Կապալառու նախկին Կապալառու Իջևանի ՉՇՇ ՓԲ ընկերության հետ կնքված պայմանագիրը պատվիրատուի կողմից միակողմանի լուծվել է պայմանագրով սահմանված աշխատանքների կատարման ժամկետի խախտման պատճառներով։ Ուրեմն, ստեղ ի հայտ են եկել նաև պարոն վարչապետ լրացուցիչ աշխատանքների անհրաժեշտություն, կա նախագծողի եզրակացությունը, ավելացվում է 55 միլիոն դրամ վերաբաշխելով անպատասխան միջոցները տրանսպորտի կապի նախարարությանը հատկացված միջոցներից, ստեղ լրացուցիչ քննարկման արձկա ֆինանսների նախարարության հետ խնդրում եմ 2 օր ժամանակ և արդարադատության նախարարության հետ քննարկելու համար։ Հարցեր։ Ընդհանրապես դուք պետք է մի քիչ ոչը փոխեք աշխատանքի։ Եվ չի կարելի մարդկանց պարտադրել, որ այսքան գումարով դի ճանապարհ կառուցեն։ Նախագիծ կա, դրա համար կան նախագծողներ, որոնք գնահատում են և գնահատական պետք է ֆինանսավորեն։ Հիմա բերեցիք, հիմա այսպես կառուցապատողին հիմա փոխում եք մեկ այլ, իսկ այդ մյուսը, որ պետք է կառուցի ճանապարհը, շարունակի արի ճիշտ կառուցելու, այդ գումարով կարողանալի ավարտել։ Պարոն վարչապետ, նախկին Կապալառուի հետ պայմանագիրը լուծվում է բացառապես ժամկետների ուշացման պատճառով։ Ֆինանսական որևէ խնդիր չկա։ Չի եղել, որովհետև։ Բայց չեք ավելացնում գումարով չկա։ Ուրեմն պայթեցումների արդյունքում այդ ճանապարհի կառուցման ընթացքում ի հայտ եկել նախագծային թերություններ, որոնք պայմանավորված են ուրեմն գրունտի այդ տարբեր կատեգորիաներով, այսինքն նախկինում նախատեսված է եղել, որ 7-րդ կատեգորիա։ Հիմա ու պետք է համոզենք էլի մենք այդ խնդիրը, հիմա ու մենք համոզելու, որ լրացուցիչ նոր խնդիրներ են առաջացել, կարող են չէ՞ մարդիկ չհավատալ։ Նախագծողը պատասխանատվություն չի կրում դրա համար։ Մենք անպայման քննարկելու ենք այդ հարցը։ Ինչ է քննարկելու, ինչ պետք է քննարկեք դուք։ Թե արդյոք թերացել։ Այո, քննարկեք, ձեր գործերը նորմալ արեք, հետո պետք է քննարկել, ուրիշ հարց քննարկել պետք չէ։